Ավանդական հարցին պատասխանեմ առաջ, մտածել եմ ամբողջ գիշերը, որ այս հարցին ինչպես պիտի պատասխանեմ, տարբեր ազգականներ պատրաստած են, բայց տեսնենք հիմա ինչ կստացվի, ես քվեարկել եմ հանուն ազատ, արժանապատիվ և առաջադար մեր մայր քաղաքի և հայրենիքի և բարի ընդրություն եմ մաղթում մեր բոլոր համակարգացիներին և մրցակից բոլոր ուժերին, թեկնածուներին, թող այսօր բարին լինի և վաղը արդեն արդյունքով հանդերձ մենք լծվենք աշխատանքի։ Ընդրանք կաշարքի մասին ասիք ինչ-որ ասացնել։ Ես չասացի։ Այո, ցուցակագրումների մասին վաղուց ենք ստացել և հրապարակել ենք այդ գադրությունը։ Ես ասել եմ, որ նոր Հայաստանի այս մեկնարգային պահին ոչ բոլորը պատրաստ են ասպես իրենց անունները դնել իրենց դեղագատվության դիմաց, բայց իրավապարմինները դիրաբեդում են այդ դեղագատվության, կարծում թե տարբեր ահազանգներ եղել են, տարբեր շրջաններից, տարբեր շտաբներից և վկուսակցություններից, և ես պարզապես ասում եմ, որ այսօր նվազագույնին պահենք այդ խախտումները, վրիպումները, հարցականները և ապակային արդեն ուղենք, որտեղ կարևոր է ոչ միայն ընդրությունների բովանդակությունը, բովանդակային հարաճխաղացքը, նաև երևույթը, դպավորությունը քաղաքացու, որ վստահելի լինի ընդրությունը, և մենք ուզում ենք, որ լիարժեք վստահելի լինի։ Բան հավազեն, քանի որ հարցս իսկ թողեցինք այնտեղ, արտահերտ ընդրությունների, եթե նոյեմբերին դրանք տեղի ունենան, ժառանգությունը պատրաստ է, եւ ինչ է կարծում, չպետք է արագացված դրանք տեղի ունենան, եւ ոչ թե ձգձգվեն մինչեւ ապրիլ կամ մայիս։ Մենք կողմնակեցենք արագացված ընդրությունների, անգամ կարծում ենք, որ համապետական առաջ պետք է լիներ, որպեսզի ամփոփումին արձանագրվեին հայոց մեծ վերելքի հեղափոխության ընդրական արդյունքները, բայց արտահերթը առաջին մայր քաղաքին հասավ և մենք իհարկե կմասնակցենք այսպես թե այնպես խորհրդարանական ապակա ընտրություններին։ Դուք գիտեք մեր երկարամյա նախընտրությունը համաժողովրդական մոտեցումների, կոալիցիոն մոտեցումների, մենք չենք հրաժարվում դրանցից, որտեղ կարծում եմ, որ ժողովրդի ակնկալիք այդ միասնությունն է, բայց ելնելով կոնկրետ իրավիճակից կգոմնորոշվենք և կգոմնագիցենք վաղաժամ և որքան հնարավոր է շուտ ընդրությունները։ Այսինքն այլ ուժերի հետ համագործակցության գնանք։ Միշտ հակված եղել ենք, դա ենթադրում է մյուս ուժերի համաձայնությունը, թանգոն երկու է ենթադրում, նվազագույնը, և մենք կտեսնենք, թե այս ընդրությունները ինչպես կանցնեն, կարող ակնկալել, որ շատ ակտիվ կլինենք արդյունքներով հանդերձ, անկախ արդյունքներից, և մինչև խորհրդարանական ընտրություններ, արդեն ելնելով իրավիճակից, կորոշենք, թե ինչպես մենք մասնակցենք։ Սև քարոզ արշավ կար էս ընթացքում, որի մասին անդադ պնդում էին քաղաքական ուժերից որոշները, այսինքն… Ես չէի գունավորի որևէ մեկի մոտեցումը, ամեն մեկը ինքնագունավորմամբ է զբաղվել և ամեն մեկը իր իրավունքի մեջ է եղել, ես ասելիք չունեմ, պարզապես այս փուլը մի քիչ ավելի էր, քան ստանդարտ գրքոտ, ինչ-որ նախընտրական, մի քիչ ուրիշ հարթության էր, և հուսով եմ, որ այդ հարթությունները իրենց տեղը կգտնեն համապետականը համապետական խնդիրների վերաբերյալ և համակարգային այլ, պետք չէ խառնել հարթությունները, որովհետև ի վերջո Երևանի քաղաքացին ունի կոնկրետ խնդիր, ունի ակնկալիք և ունի իրեն պատկանող իշխանություն, որը հուսով եմ, որ նոր որակով պիտի կառավարի քաղաքը։ Ոչ մի վերապահում, շնորհավորում եմ հիմակվանից։ Այսինքն կարծում եք դուք չեք լինելու քաղաքապետ, որ արդեն շնորհավորում եք ինչ-որ մեկին։ Ոչ, այս ասում, որ բոլորը հաղթել են այս ընտրությունների իրողությամբ, արդեն մենք գրանցել ենք այդ մեկնարգային հաղթանակը, մնացածը որակի խնդիր է, և արդեն քաղաքական դաշտի գայունության, ստաբիլության հարցն է, որ իմ կարծիքով մի քանի դարի կտևի։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։